Խնդրեմ, պարոն Խաչատրյան, կարող եք սկսել։ Ընդառաջելով ժողովրդի կամքին, երկու հարցի մասին կցանկանայի խոսել։ Առաջինը Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը, որ պետք է Հայաստանը այլևս չպետք է շարունակի Ղարաբաղյան շարժումը։ Հիշեցնեմ, որ Ղարաբաղյան շարժումը սեպտեմբերի 2-ից հետո դեռ այլ բովանդակություն ստացավ եւ շարժմանից վերածվեց պետականության եւ Ղարաբաղի Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, որը այնուհետև սահմանադրական փոփոխությունից հետո սկսեց կոչվել Արցախի Հանրապետություն, կայացած պետություն էր, քանի դեռ Նիկոլ Փաշինյանը 18 թվականին չորոշեց փոխել ողջ բանակցությունների ձևաչափը, բանակցությունների տրամաբանությունը, մերժեց համանախագահների ներկայացված վերջին առաջարկությունը եւ հետո էլ վարած քաղաքականությունը պատերազմի առիթ չհանդիսացան։ 22 թվականից Փաշինյանը այլևս ճանաչեց Ադրբեջանի գերիշխանությունը Արցախի նկատմամբ եւ ես չեմ հասկանում, թե ինքը ինչ էր ասում, այլևս չպետք է շարունակենք։ Ինչ է ինքը շարունակել 22 թվականից։ Հետաբար վերլուծելով այս ամեն ինչը կարող ենք պնդել, որ Ադրբեջանը նոր պահանջներ է ներկայացել Հայաստանի Հանրապետությանը եւ Նիկոլ Փաշինյանի պահվածքը վերջին հարցու պատասխանի ժամանակ դրա ամենավառ ապացույցն էին։ Այստեղ արդեն խոսքը չի գնում միայն Արցախի վերաբերյալ, որովհետեւ ինչքան զիջում կար այս իշխանությունները արել են։ Ես չեմ բացառում, որ Ադրբեջանը կրկնում եմ նոր պահանջներ է ներկայացրել։ Օրինակ, Արցախյան պատերազմի մասնակիցների արտահանձնումը Ադրբեջանին։ Եթե այդ պահանջը սկզբից ուղղակի ցանկ էր եւ պահանջ էր, հիմա չեմ բացառում, որ որոշակի ժամկետ նույնիսկ դրված լինի։ Բացարձակապես չեմ բացառում։ Մյուս այս իշխանությունները խոսում էին նոր սահմանադրության մասին 27 թվականին, հետո 26 թվականին, ամենևին չեմ բացառում, որ կպահանջեն սահմանադրության փոփոխություն նույնիսկ մինչև 26 թվականի նշված կամ նշանակված ընտրությունները եւ Փաշինյանը շատ լավ հասկանում է, թե այս ցածր խղճուկ վարկանիշի պայմաններում հանրաքվեն ինչ արդյունք կարող է ունենալ եւ ինչ արդյունք դա կարող է ունենալ անմիջապես իր վրա, որովհետեւ իր իշխանության մնալը ուղղակիորեն կախված է Ալիևի եւ Էրդողանի բարեհաճ վերաբերմունքից։ Հիշեցնեմ Չավուշօղլուի հայտարարությունը 21 թվականի փետրվարի 25-ին։ Մյուս հարցը, որի մասին կուզեի խոսել, դա Գյումրիում տեղի ունեցող այլանդակությունն է, խայտառակ բռնաճնշումներն են, այն բերյա ստալինական քաղաքականությունն է, որ այս իշխանությունները վարում են Գյումրիում։ Եվ ես վստահ եմ, որ Գյումրիի մեր հայրենակիցները չեն վախենա ոչ կարմիր բերետներից, ոչ սև բերետներից, ոչ թուրքի չալմաներից, որոնք փորձում են վախի, սարսափի մթնոլորտ ստեղծել, որպեսզի իրենց դրածոն Գյումրիի ընտրություններում կարողանա ձայների մեծամասնությունը ստանալ։ Բայց ես հույս ունեմ, վստահ եմ, որ այն մղձավանջը, որում մենք հայտնվել ենք, այն մղձավանջը, որը այս օրերին 7 տարի առաջ սկսվեց Գյումրիից, հենց այս օրերին Գյումրիում էլ իր վերջաբանը, իր մահկանացուն կկնքի, մղձավանջը մահկանացուն կկնքի, որպեսզի երկիրը կարողանա վեր հառնել, երկիրը կարողանա թոթափել այս բռնատիրությունը, այս պարտությունները եւ այն ատելության մթնոլորտը, որը տիրում է Հայաստանի Հանրապետությունում, որը իդեպ Սարիկ ինչան էր չեմ իմանում, իրենց Սարիկը երեք նաեւ հմեկի եթերում այդ ատելության խոսքը տարածում էր։ Շնորհակալություն, սիրով կպատասխանեմ ձեր հարցերին։ Հարցեր, խնդրեմ, Վակտոր։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, որ ասեցիք այս 7 տարվա մղձավանջ, հիշեցի, որ այդ մղձավանջում բան էիք, դուք նախարար էիք, դա ձեր համար մղձավանջ էր, թե չէ, բայց հիմնական հարցս այլ է։ Դուք բանավեճը նայեցիք, արդյոք այնտեղ օրինակ կար քաղաքական խոսք, կար գյումրեցին հուզող հարցերի վերաբերյալ հստակ լուծումների առաջարկում, թե ավելի շատ այսպես թաղային մակարդակի խոսակցություններ էին։ Գիտեք, ես չեմ ցանկանա հիմա
գնահատական տալ բանավեճի մակարդակի մասին։ Ցավոք սրտի քաղաքական բանավեճի մշակույթը, որը պետք է խոստովանենք, երբեք Հայաստանում բարձր չի եղել, բայց երբեք այդքան ցածր չի եղել, ինչ որ այսօր։ Իմ ճաշակի մասին եթե հարցնում եք, ես կցանկանայի, որ մի քիչ ավելի խորը վերլուծություն լիներ եւ մի քիչ ավելի առարկայական լուծումներ լինեին։ Բայց եթե քաղաքականը այն էր, ինչ որ ես լսեցի իրենց սարիկին, որը մինչև այդ էլի մի քանիսի սարիկն է եղել, այդ ատելության խոսքը, այդ սուտը, որով որ գնում էր Ղարաբաղում ծառայելու տնեցիները տխրում էին, իսկ ինքը այդ մարդիկ, այդ հերոսները, ովքեր Գյումրիի պանթեոնում որ ուղարկավորված են, իրենք ինչ գնացել են այնտեղ որպեսով հենց նենց են մահացել, հանուն ոչինչի են մահացել։ Դա անընդունելի է, կրկնում եմ, ստեղ միայն Գյումրիի խնդիրը չի, դա ամբողջ երկրի խնդիրն է։ Այս մաղձը կվերածվի, կվերանա մեր երկրից, թե կշարունակվի։ Իսկ ձեր առաջի այդ հարցի հետ կապված բավականաչափ ծանր էր, բայց այն կառավարման համակարգը, որը փլուզվեց եւ այդ 4 ամիսը, որոնք կային, ես ձեզ ասեմ, մեղմ ասած երանելի չէին, հա, որ նամակները գնում էին եւ կորում էին, եւ կառավարության աշխատակազմի ղեկավարը գրություն էր ուղարկում գյուղատնտեսության նախարար, որտեղ այնտեղ գյուղբարներ ընդհանրապես տեսնում առանց տակը կարդալու, որ ինչ որ մեկը գյուղում սոցիալական օգնություն էր խնդրում։ Այլ հարցեր Սիրով չէի գնում, բայց դա պարտականություն էր։ կան հարցեր։ Խնդրեմ ազատություն։ Պարոն Խաչատրյան, ձեր տեսակետն եմ ուզում հարցնել, արդյոք Ալիևը Երևանից հնչող հայտարարություններին այսպես ընդառաջ կգնա եւ օր առաջ կստորագրի խաղաղության պայմանագիրը։ Շնորհակալություն։ Իսկ ինչու պիտի ստորագրի, եթե առանց թղթի կտորի, առանց այդ բարաթի Հայաստանի այսօրվա իշխանությունները, պաշտոնական Երևանը, բոլոր երևակայելի եւ աներևակայելի զիջումների գնումը, ինչու ինչ որ թղթ ստորագրի։ Հայտարարել են, որ տեքստը պատրաստ է, իդեպ եթե Ադրբեջանը դրա մասին չհայտարարեր, ես չգիտեմ Հայաստանի իշխանությունները դրա մասին կխոսեին, թե էլի կփորձեին կոծկել, բայց բազմաթիվ նախապայմաններ է դնում։ Սահմանադրության փոփոխություն, միջանցքի հարց, պատերազմական հանցագործների արտահանձնման հարց, հայցերի հետ քաշում։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանի վրա եթե լուրջ ճնշում չլինի, Ադրբեջանը այսօր որևէ թուղթ չի ստորագրի։ Որևէ թուղթ չի ստորագրի։ Դուք կարծում եք, որ Փաշինյանը կարող է ճնշել Ալիևին։ Լավ, կարող է ճնշվել, թող դիմի հիմա։ Նես գաղտնիքներ ունեմ, ես կպարտադրեմ խաղաղություն, դե թող գնա պարտադրի։ Դեռ ինքը միայն խորհրդանի ներսում է ասլան կտրում։ Ընդդեպի դեպ այն ժամանակ, երբ Դալիճում ընդդիմադիրներ չկային։ Իրականում Շնորհակալություն։ Իրականում տենց։ Իրականում իմ լրատվական կայքն է, պարոն Խաչատրյան։ Գիտեմ։ Շնորհակալություն։ Պարոն Խաչատրյան, տեսեք, ասուլիսում ձեր քաղաքական, դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանը հայտարարեց, որ իրենք ակտիվ մասնակցություն են ունենալու հայաստանյան, ներհայաստանյան process-ներին, լինեն ընտրություններ, լինի փողոցային պայքար։ Ընտրություններ են մարտի 30-ին, որևիցե կերպ հստակ հայտարարված չէ, թե Հայաստան դաշինքը որ ուժին է սատարում, սա մեկ, ինչ կերպ էր դա արտահայտվելու, ընտրություններ ասել են նկատի ունեք, արդյոք միայն համապետական ընտրությունները, եթե այո, ապա Հայաստան դաշինքը նույն ձևաչափով է մասնակցելու, թե նման քննարկում չեք ունեցել, դաշնակցությունն առանձնանալու է Ռոբերտ Քոչարյանից, թե այնուամենայնիվ նրա դեմքով է դարձյալ մասնակցելու ընտրություններին, եւ երկրորդ հարցը վերաբերում է փողոցային պայքարին, արդյոք ընդդիմությունը այս դեպքում Հայաստան դաշինքը քննարկում է փողոցային պայքարով Նիկոլ Փաշինյանին հեռացնելու թվով չգիտեմ որ երրորդ փորձը։ Նախ սկսենք տանից, որ դաշնակցությունը երբեք որևէ մեկի դեմքով չի մասնակցել։ Դաշնակցությունը Հայաստան դաշինքի բաղկացուցիչ քաղաքական ուժերից մեկն է։ Սկզբից
Դուք ասիք էլի Ռոբերտ Քոչյանի դեմքով է մասնակցել։ Հա, բայց դա չի նշանակում, որ դաշնակցությունը ոչ դաշնակցականի դեմքով է մասնակցում։ Դաշնակցությունը որպես քաղաքական կուսակցություն Հայաստան դաշինքում մասնակցել է ընտրություններին։ Որոշումը կայացվել է Հույդա Հայաստանի Գերագույն ժողովում։ Ժողովն է այդ որոշումը կայացրել եւ այսօր ասել, թե ժողովը ինչ որոշում կկայացնի, ուղղակի տրամաբանական չէ։ Չես կարող ասել ժողովը sense բան կարող է որոշել։ Եթե ընտրությունների մասին է խոսքը, եթե պետք է քննարկվի այդ հարցը, պետք է ընտրություններ լինեն, այսինքն ընտրություններից առաջ, ինչպես նախին անգամ պետք է լինի արտահերթ Գերագույն ժողով, որտեղ հերթական Գերագույն ժողովը շատ հեռու չի։ Այս պայմանությամբ Հայաստան դաշինքը հանդես է գալիս որպես կուռ ամբողջական դաշինք եւ բոլոր փորձերը կամ այն ինչ որ կողքից այսօրվա մասին է խոսքը։ Եթե դու խոսում ես երրորդ կողմը, որը լքեց, հա, բայց այս պայմանությամբ Հայաստան դաշինքը կա։ Երրորդ կողմի լքելուց հետո Հայաստան դաշինքը չքանդվեց, այսքան փորձել ճաքեր տեսնել, ճաքերը առաջացնել իհարկե անշնորհակալ եւ ձախող գործ է լինելու։ Երկրորդ հարցը Գյումրիում Հայաստան դաշինքը կոչ է անում չքվեարկել Նիկոլ Փաշինյանի օգտին եւ Նիկոլ Փաշինյանի սատելիտների օգտին։ Կոչ է անում գյումրեցիներին առաջնորդվել իրենց կամքի, իրենց խղճի, իրենց մտքի թելադրանքով, չտրվել այդ սպառնալիքներին եւ հենց Գյումրիում կոտրել են վախի մթնոլորտը, որը տիրում է Հայաստանի Հանրապետությունում մանավանդ տեղական ինքնակառավարման ընտրությունների նախաշեմին եւ դրանից հետո։ Այս սուտ կեղծիքները, որ տարածում են, դրանց էլ իհարկե չհավատալ, որովհետև ինչ հաստատում, ով էս իշխանություններին դեմ է, հանկարծ դարավ հանցագործ։ Այդ ոնց տենց եղավ։ Նայեք, նույն Գյումրիում, տեսեք ինչ տեղի ունեցավ, հետո Վանաձորում, Բերդում, Վարդենիսում, Թալինում, չէ՞, տեսեք process-ները եւ ես հույս ունեմ, որ այս անիծյալ շղթան կկտրվի հենց Գյումրիում։ Փողոցային շարժման հետ կապված, այո, դա քննարկում ենք եւ միշտ քննարկել ենք։ Քննարկումը թե դեռ շարունակում եք քննարկել, նկատի ունեմ իրատեսական եւ արդյունավետ համարվում է փողոցային պայքարը, թե այնուամենայնիվ գտնում եք, որ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու լավագույն լուծումը ընտրություններն են։ Նկատի ունեմ փողոցային պայքար, որտեղ օրերն էլ տաքացել են։ Իրատեսական ուղին խորհրդանական եւ արտախորհրդանական պայքարի համատեղումն է, այլ ոչ թե փորձել դրանք իրար հակադրել։ Համադրումն է ճիշտը, ոչ թե հակադրումը։ Այլ հարցեր կարծես չկան, շնորհակալություն բան Խաչատրյան։ Եթե հա կարճ հարց կարող եք տալ։ Պարոն Խաչատրյան, որ ասում եք ժողովը որոշեց եւ այլն գնացինք, հա, միացանք, բայց այդ ինչ խառը այսպես ճաշակ ունի դաշնակցությունը։ Մեկ տեսնում ենք հանրապետականի հետ կոալիցիա եք անում, մեկ տեսնում ենք հեղափոխական Նիկոլ Փաշինյանի կառավարությունում եք, հետո Ռոբերտ Քոչարյանի հետ դաշինք եք կազմում։ Այս ինչ բազմազան է դաշնակցության քաղաքական այս նախընտրությունները։ Դաշնակցությունը որոշումներ կայացնում է ելնելով սկզբունքային մոտեցումներից եւ ելնելով տվյալ պահին ստեղծված իրավիճակից։ Եթե դու մշտապես մի քաղաքական ուժի հետ լինեիր, չէ՞, հիմա ձեր հարցի ակնարկը է դա, մեկին որոշեք, այդտեղ եք, այդ դեպքում տարբեր կառույց լինելու իմաստը Բայց ինչու նաև ոչ մեկին չորոշել եւ միայնակ լինել հզոր ուժ։ Հա, բայց մենք դաշինքով գնացել ենք առաջի անգամ։ Ընտրություններից հետո յետընտրական զարգացումների արդյունքում ես դու կամ կոալիցիա կազմում կամ չես կազմում։ Այնպես որ դաշինքով ընտրությունների ես ելնեմ ասում 21 թվին են գնացել։ Հետընտրական զարգացումները ելնելով ստեղծված իրավիճակից, արդյունքներից կարող ես կամ կազմել կամ չէ։ Օրինակ, առաջի կոալիցիոն կառավարությունը 99 թվին են կազմվել, չէ՞, որտեղ դաշնակցությունը մասնակցել է։ Հիմա վիճարկում եք 99 թվի խորհրդանական ընտրությունների արդյունքները։
Իմ հարցն այն մասին է, որ խորը տարաձայնություններ ունեցող Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի, Փաշինյան, Քոչարյան, Փաշինյան, Սերժ Սարգսյանից ոնց էլի դաշնակցությունը լեզու գտնում բոլորի հետ տենց Ուրեմն Փաշինյանի հետ կապված այդ 4.5 ամիսը, որի մասին խոսեցիք, այդ կառավարությունը, որը ձևավորվեց, ինքը մի նպատակ ուներ ընդհանրապես՝ երկիրը անցնցում տանել ընտրություններին։ Եվ այդ խոստումը դրժեց Փաշինյանը, իդեպ որևէ կոալիցիոն հուշագիծ ստորագրելու առաջարկը նույնպես դրժել էր Փաշինյանը։ Մյուսը Քոչարյան, Սերժ Սարգսյան անձերի մասին չի, այդ օրվա վարվող քաղաքականության մասին է խոսքը։ Եթե այդ օրվա վարվող քաղաքականության նկատմամբ դու ունես ավելի շատ նմանություններ, քան թե տարբերություններ, այդ դեպքում նորմալ քաղաքական process է, որ դու կոալիցիա ես կազմում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։